Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տրվող օգնությունը հասավ նաև Ստեփան Ավան, այսօր ողջ օրը սննդամթերքի տրամադրման գործընթացը շարունակվել է և կտևի այնքան, մինչև բոլորը ստանան հասանելիքը։ Թումանյանի տարածաշրջանի 5 համայնքի դպրոցներում ճաշարանները վերազինվել և վերանորոգվել են, դպրոցականների համեղ և հարմարավետ ծնվելու բանաձևը։ Սպիտակում էլ մայրենի լեզվին նվիրված միջոցառում է տեղի ունեցել, հանրապետականներն էլ շարունակում են գիրք նվիրել, իսկ մարզկենտրոնում օրը մարզական է, պայքարի մեջ են թենիսիստները։ Եվ այսպես ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից տրվող օգնությունը հասավ նաև Ստեփան Ավան, այսօր ողջ օրը բաշխման գործընթացը շարունակվել է և կտևի այնքան, մինչև վերջին մարդը ստանա օգնությունը։ Մանրամասները առաջարկվող նյութում։ Նախորդին Ստեփան Ավան ներկրված սննդամթերքի բաշխումը, ինչպես նախապես խոստացվել էր, սկսվեց այսօր, ինչպես Տաշիրում, այնպես էլ Ստեփան Ավանում բաշխման կետում վաղ առավոտից հերթեր են գոյանում։ Հիշեցնենք, որ սննդամթերքը տրամադրվում է ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից 32-րդ ընտրատարածքի բնակչությանը, ինչպես նաև նախադպրոցական ուսումնական բոլոր հաստատություններին։ Տաշիրում սննդամթերքի բաշխումն արդեն ամբողջությամբ ավարտված է, Ստեփան Ավանում ևս գործընթացը կտևի այնքան, մինչև վերջին մարդը ստանա օգնությունը։ Հիշեցնենք նաև, որ սննդամթերքը տրամադրվում է Փարոս համակարգում գրանցվածներին, սակայն ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի որոշմամբ բոլոր նրանք, ովքեր գրանցված չեն, բայց ունեն օգնության կարիքը, կարող են դիմել իրենց համայնքում բաշխման կետեր և ստանալ օգնությունը։ Թե ինչու նաև սոցիալական հանապով ցուցակներից դուրս ենք տալիս մարդկանց, որովհետև գիտեք ինչ, չնայած այդ համակարգը բավականին արդյունավետ աշխատում է, ահագին երկար տարիներ, իրոք բավականին օգնել է մարդկանց, բայց դեռևս կատարյալ չէ և երբեմն իրոք կարիքավոր մարդիկ դուրս են մնում այդ ցուցակներից, ուստի պատգամավորը հանձնարարեց, որ եթե մարդը գալիս է, դիմում է, ուրեմն նա կարիքը ունի և մենք անպայման այդ մարդկանց նույնպես ընտանիքներին կհատկացնենք մեր աշխատ օգնությունը։ Եզրակացությունը ճիշտ էր, Ստեփան Ավանում ևս բազմաթիվ էին օգնության համար դիմողները, պատգամավորի Տաշիրի գրասենյակից վստահեցնում են, որ բոլորին կբավականացնի նախատեսված 120 տոննա և ավելի սննդամթերքը, անհրաժեշտության դեպքում էլի կներկրվի։ Այսօր Ստեփան Ավանում սննդամթերքի ետևից էին եկել նաև նախադպրոցական ուսումնական հաստատությունների պատասխանատունները, բոլոր մանկապարտեզները ստացան հասանելիքը, տնօրենները վստահ են, սննդամթերքը կնպաստի, որ փոքրիկները հավելյալ սնունդ ստանան։ Եվ սա իհարկե առաջին անգամը չէ, բազմից անգամ երկարատև տարիներ տրվում է այս օգնությունը։ Չենք զարմանում այսօրվա այս օգնության, քանի որ սա միշտ եղել է, ամեն տարի երեխաներին աջակցում են։ Առաջիկա օրերին սննդամթերք կներկրվի նաև 32-րդ ընտրատարածքի մյուս համայնքներ, այլ համայնքներում բաշխման օրերի մասին ֆորտունան լրացուցիչ կտեղեկացնի։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, Աշիկ Հարությունյան, Մոլորակ, Ստեփան Ավան։ Շարունակում ենք թողարկումը և տեղափոխվում Թումանյանի տարածաշրջան, այստեղ 5 դպրոցներում վերազինվել և վերանորոգվել են ճաշարանները։ Դպրոցականների համեղ և հարմարավետ ուտելու բանաձևը Վաչե Մատինյանի տեսանյութում։ Հայաստանի մանուկներ հիմնադրամի նպատակն է բարձրացնել Հայաստանի գյուղաբնակների կյանքի որակը համայնքային զարգացման երեխայակենտրոն ծրագրերի միջոցով։ Համակողմանի համագործակցությունը մարզերի համայնքների հետ սկսել է իրագործվել 2004 թվականից։ Այդպիսի 5 համայնքների դպրոցների հետ արդեն այսօր ծրագիրն իրագործված է։ Անուշ Եդիգարյանը, ով Հայաստանի մանուկներ հիմնադրամի գործադիր տնօրենն է, նշում է, որ որպես գործընկերներ գոհ են դպրոցների կատարած աշխատանքներից։ Նույնիսկ մարդիկ անձնապես էին նաև իրենց և ազատ ժամանակի և իրենց միջոցների և նույնիսկ ծանոթ բարեկամ հարևան ներգրավելու, այդ անձնական ծանոթությունները բերելու, միայն թե կարողանան համայնքով միասին այս ծրագրի մեջ անձնական ներդրում ունենան և երեխաների համար մի նոր բան արած լինեն։ Մարզի 5, Ձորագյուղ, Թումանյան, Քարինչ, Դեպետ և Դսեղ համայնքների դպրոցներն արդեն ունեն կահավորված և վերազինված ճաշարսենյակներ։ Ճաշարանի բացումը տեղի ունեցավ Քարինչում, որին ներկա են 5 դպրոցների տնօրենները։ Վերջինս նախ ներկայացրեցին դպրոցների ճաշարանների նախկին վիճակը, ապա կատարված աշխատանքները։ Երեխաները սկզբի օրը, որ մտան այս սենյակը, որ պետք է արդեն նախաճաշեին, զարմացած էին, և կային երեխաներ, որ նախկինում
իրենք չէին օգտվում ճաշից, միայն հացն էին վերցնում ուտում եւ այլը, արդեն կարծես ախոր ժակել բացվեց երեխաների համար։ Դեպետ համայնքի տնօրենը նշում է, որ մինչ աշխատանքները սկսել են, նրանք որպես ճաշասենյակ չեն ունեցել։ Երեխաների համար սնունդ պատրաստվել է դպրոցին մոտ տներում, իսկ ահա ծրագրի գլխավոր շահառուները փոքրիկները այս տեսքն ունեն, երբ առաջին անգամ ուտ գործեցին կահավորված եւ վերազինված ճաշարան։ Երեխաները առաջին անգամ ներս մտնելով ճաշարան, ուրեմն չնայեցին ընդհանրապես ճաշին, նույնիսկ չնայեցին թե ինչ տեսակի ճաշեր այդ օրը, ընդամենը նայում էին պատերին, կահույքին, կահավորվածությանը, նկարներին, այսինքն երեխաները շատ հիացած էին։ Լոռու փողմարզպետ Արսեն Դարփինյանը նշում է, որ այս նախաձեռնությունը ողջունելի է։ Նա շնորհակալություն հայտնեց թե հիմնադիրին եւ թե համայնքների բնակիչներին, ում ուժերով կառուցվեցին ճաշասենյակները։ Եվ ծրագիր իրականացնողներն են շատ գոհ իրենց արածից, եւ մեր ժողովուրդն է շատ գոհ այս ծրագրերից, եթե երկուստե գոհունակությունը կա, այսինքն ծրագիրն իր նպատակին ծառայել է, ես համոզված եմ, որ շարունակություն կունենա։ Այս ծրագիրը մարզում շարունակական է լինելու։ Ներկայումս եւս 5 համայնքների դպրոցներ ընդգրկված են ծրագրում։ Պաշեմատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Քարինչ։ Հիմա Սպիտակ այստեղ մայրենի լեզվին նվիրված միջոցառում է տեղի ունեցել, Անի Հարությունյանն է պատմում։ 2019 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ն փետրվարի 21-ը հրճակեց մայրենի լեզվի միջազգային օր՝ ի նպաստ մայրենի լեզուների իրավունքների ճանաչման եւ գործածության աջակցման։ Օրվա շրջանակներում Սպիտակի մշակույթի տանը տեղի ունեցավ միջոցառում։ Քաղաքի տարբեր դպրոցների աշակերտները մշակույթի տան գեղարվեստական մասի ղեկավար Տիգրանուհի Կարապետյանի ջանքերով, որը նվիրեցին մայրենի լեզվին, եւս մեկ անգամ կարևորելով մայրենի լեզվի դերը մատաղսերնդի դաստիարակման կարևոր գործում։ Մայրենի լեզուն մեր համար շատ կարևոր է եւ մեր առաջի գլխավոր զենքն է եւ պատերազմական ժամանակահատվածում եւ առհասարակ մեր կյանքում ինքը շատ կարևոր նշանակություն ունի։ Այդ իսկ պատճառով սկսվեց միջոցառումների առաջի փուլը հենց մայրենի լեզվով, որտեղ նկատեցինք մենք առաջադարձանք մի շարք թեմաների, հա՝ բանակ, հայրենիք եւ նմանատիպ այլ թեմաներին առաջադարձանք մեր միջոցառման միջոցով։ միջոցառումը շարունակական բնույթներ են լինելու Սպիտակի մշակույթի տանը։ Մշակույթի տան տնօրենը միջոցառումը համարեց ստացված թեմատիկան որակելով արդիական եւ կարեւոր առանձնագի ուզմունքով խոսեց տոնի մասին, հատկապես նշելով, որ ազգի պահպանման կարեւորագույն նախապայմանը մայրենի լեզվի հանդեպ սերն է։ Մեր լեզուն անուշ է, մեր լեզուն արևահամ է, մեր բառը գեղեցիկ է, նա մեր հոգու արտահայտությունն է, ճոխ է։ Ես հպարտանում եմ, որ խոսում եմ հայերեն եւ ուզում եմ, որ մեր սերունդը դասիրակվի, կրթվի մաքուր հայերենով։ Միջոցառմանը աջակցել է նաեւ քաղաքապետ Գագիկ Սահակյանը։ Անի Հարությունյան, Արեն Աղավելյան, Մոլորակ, Սպիտակ։ Եվս մեկ նախաձեռնության մասին, հանրապետականները շարունակում են գիրք նվիրել, Անահիտ Կարապետյանն է պատմում։ Քարյակները հասուն շրջանի արդյունք են իմաստության, վհության, քարյակը գոհար է եւ անպայման հղկված պետք է լինի։ Քարյակները նաեւ շատ ուժեղ ստրիխներ են, դրանք իմ հոգու կենսագրությունն են, ասում էր անվանի բանաստեղծը Թումանյանի կենսագրության անբաժանելի եւ ժառանգության հսկան է նաեւ քարյակը, որը մեծանում բանաստեղծի ինքնատիպ ձեռագիրն է եւ սերունդներին թողած լավագույն նվերը։ Նվեր Թումանյանի ծննդյան օրը մեկտեղ նաեւ գիրք նվիրելու օրվան։ Անակնկալի նախաձեռնողները Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանն ու Հայաստանի Հանրապետական կուսակցությունն են։ Ամենայն հայոց բանաստեղծի ծննդյան օրվան նվիրված միջոցառմանը Վանաձորի շողակաթ երգչախումբը կատարեց Թումանյանի ստեղծագործությունների հիման վրա գրված երգեր։ Փոքրիկներն ասմունքեցին, մարզի ղեկավարն էլ խոստացավ, որ Թումանյանի քարյակները հասանելի կլինեն նաև այս փոքրիկներին։ Նվերը իրեն երկար սպասեցնել չտվեց։ Ալբանդյանի անունից եւ հանրապետական կուսակցության Լոռու մարզային կառույցի անունից մենք ձեզ գրքեր ենք հանձնելու եւ մարզպետի խոստումը չուշացնելով իր անմիջական աջակցությամբ եւ հանձնարարությամբ եկել ենք այսօր ձեզ ձեր գրքերի օրինակները հանձնելու։ Չնայած որ երգչախմբի երեխաները անգիր գիտեն Լոռեցու ստեղծագործությունները, անկեղծացան քարյակների ժողովածուն նվերը մարզի ղեկավարի կողմից իրենց սեղանի գիրքը կդառնա։ Անահիտ Կապետյան, Արեն Աղավալյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ դիտել 911-ի այսօրվա օրագիրը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, մարզում տեղի ունեցած արտակարգ դեպքերի մասին կխոսենք 911 օպերատոր Անի Հարությունյանի հետ։
Օրվա ընթացքում ստացվել է 150 հրախուսազան, քաղաքացիներին հիմնականում հետաքրքրում էին տարբեր ստորաբաժանումների ու ծառայությունների թոշկծերի հրախուսահամարները։ Սպասարկված ահազանգերի առնչությամբ պետք է փաստել, որ վերջին 24 ժամվա ընթացքում ճգնաժամային կառավարման կենտրոնում գրանցվել է կենցաղային 3 կանչ և հրդեհի 2 ահազանգ, բարեբախտաբար զոհեր չունենք, սակայն ունենք 1 տուժած, ով ներկայումս հոսպիտալացված է Ալավերդի քաղաքի բժշկական կենտրոն, վիճակը գնահատվել է ծանր։ Լավ, իսկ ինչ եղանակային փոփոխությունների սպասենք։ Վաղը ակնկալվում է առանձնատեղումների եղանակ, ջերմաստիճանի բարձրացում 3-ից 5 աստիճանով, համապատասխանաբար վաղը ցերեկը կլինի պլյուս 10-ից պլյուս 15 աստիճան։ Շնորհակալություն 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այժմ մեկ մարզական լուր, երբ պայքարի մեջ են թենիսիստները, պատմում է Հերմինե Յավրյանը։ Փետրվարի 26-ին և 27-ին կայանալիք Հայաստանի առաջնության ընդառաջ մարզկենտրոնում տեղի ունեցավ Վանաձոր քաղաքի թենիսի առաջնություն։ Առաջնությանը մասնակցում էին աշխատանքային ռեզերվների Տարոն և Ալբերտ Ազարյանի անվան համալիր մարզադպրոցների սաները։ 28 պատանիներից և 16 աղջիկներից Հայաստանի առաջնության 32 կուլավագույնների թվում մեր թենիսիստներից կներկայանա 7 պատանի և 4 աղջիկ։ Քաղաքի եզրափակիչ առաջնության ընթացքից թե գլխավոր մարզիչը և թե քաղաքապետարանի սպորտի բաժնի պետը գոհ էին։ Մեր պատանի թենիսիստներից ուրեմն առանձնանում են մի քարյակ, որոնք արդեն իրոք հարաբերական առաջնություններում իրենց անունը հնչեցնում են։ Եվ աղջիկների մեջ ունենք լավագույնները, որոնք սպասելիքներ ունենք, որ հարաբերական առաջնությունից կվերադառնան մեդալներով, նույնիսկ հաղթանակած։ Ասեմ, որ պատրաստվածությունը լավ մակարդակի վրա, ուղղակի հույսով էինք, որ ավելի շատ մասնակիցներ հայտ կներկայացնեն, սակայն ընդհանուր մասնակիցների թիվը այսօր մոտ 45-ն է։ Սակայն մասնակցության հիմնական պատճառը մարզադպրոցներում պայմանների բացակայությունն է, առաջնություններն էլ անց են կացվում Արվեստի քոլեջի հարմարեցված մարզադահլիճում։ Խնդիրն իհարկե արդիականն է, նշեց Գևորգ Մացակյանը, և թենիսի և ֆուտբոլի ձմեռային մարզումների համար նախատեսված մարզադահլիճների կառուցումը և ծանրամարտի մարզադպրոցի վերականգնումը առաջնային խնդիրների շարքում են։ Եսի որպես ավագ մարզիչ ինձ մար ցանկալի է, որ ցենց միշտ մրցումներ լինի, էլի այ մասում կոմիտեն պարոն Մացակյանը շատ լավ նվերներով միջոցառում անցկացնում ամեն ինչով, էլի գոհ եմ ես քաղաքապետարանից էլ, մեր մարզադպրոցից էլ և իմ երեխեքից էլ։ Այս հատուկ գավաթ եմ բերել, այս հաղը շատ հետաքրքիր է, երկուսն էլ իմ աշակերտներ, Մալխասյան Գագուն արդեն 40-ին մոտիկ, հին հաղացողա, նա էլ 12 տարեկան պատանիակ, քաղաքի չեմպիոն, հանրապետության չեմպիոն և մինի կատետներում և կատետներում ու Եվրոպա ընթացքում Եվրոպայի մասնակիցա մրցումների։ Հիմա մրցումները շատ հաջող անցնում, այսինքն լավ, բոլոր խաղացողները լավ տրամադրություն են, բոլորներ ուզում են հաղթեն։ Պայքարի մասին ինքը պատանի է, բայց շատ լավ է խաղում, քանի որ Բայձեսյան հաղթեցի, իմ հաղթած գավաթը վիրեցի իրեն, որպես պատանի լավ խաղացող, որ հետագայում ավելի ոգևորված խաղա։ Դե ավելի ուժեղացա, այդ գավաթն է ոգևորեց։ Վերադառնալով առաջնության արդյունքներին, նշենք, որ աղջիկների առաջնության առաջին տեղը զբաղեցրեց Միլենա Ասոյանը, երկրորդը Մարիամ Ասոյանը, իսկ երրորդը Աստղիկ Քոչարյանը։ Տղաների մրցապայքարում առաջին տեղը գրավեց Գագիկ Մալխասյանը, երկրորդը Էրիկ Կոստանյանը, իսկ երրորդը Ավետ Վասիլյանը։ Զուգապայքարներում աղջիկներից առաջինը Մարիամ Ստեփանյան, Աստղիկ Քոչարյան զույգներ, տղաներից Դավիթ Նահապետյան, Էրիկ Կոստանյան զույգը։ Հերմինե Յավրյան, Մհերտադևոսյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։